war da weg. Հիմա աշխատակազմի ղեկավարը քիչն է ներքև, բա եթե ղեկավարն է մոտենալ դրան։ Ոչ, քիչն է ներքև, որովը։ Ինչպես եք որոշում, ով կարող է մոտենալ աստիճանը։ Արեք ես ասեմ։ Պարոն Ոսկա, մենք այստեղ կես ժամից ավել կանգնած ենք եւ որ բոլոր քաղաքացիները հանգիստ կարողացան մոտենալ աստիճանների եւ մոտենալ դրան։ Չէ, քաղաքացիները այն աշխատակիցները, որոնք որ աշխատում են։ Ինչու՞ պայմանավորված, հիմա մենք։ Լսեք, էլի ես ձեր հարցին պատասխանում, նա այն աշխատակիցները, որոնք աշխատում են քաղաքապետարանում, բնականաբար նրանք գնում են իրենց աշխատասկի։ Լավ, ցանկանում եք, այո, ավականի նիստին մասնակցելու համար ավական անդամներից որևէ մեկը, եթե իջնի ներքև եւ ձեզ բացահայտի վերևում ունենալով համապատասխան դիստակ։ Մենք ապահովում ենք անում տեղական ճանապարհման մասին օրենքին, բարեցեք։ Կներկայանեք դուք։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարի տեղակալ Արթուր Կարապետյան։ Պարոն Կարապետյան, ընդամենը որպես Երևանի քաղաքացիներ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ մասնակցել ավականում ըստի, որը ըստ տեղական ինքնակառավարման մասի օրենքով դրմված է եւ ցանկացած քաղաքացի կարող է մտք ունենալ ըստի։ Քանի որ մենք ունենք պահանջ, որը արդեն 45 օր շարունակ հնչում է եւ որևէ արձագանք քաղաքապետարանից մասնավորապես ավականո անդամներից չկա, մենք ցանկանում ենք օգտվել մեր իրավունքից եւ ներկա գտնվել ավականում ըստի։ Շուտով քանի որ հողն եք անում Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի վրա, որը համաձայն որի ավականում նիստերը դրնված են, բայց կա մեկ այլ հոդված, որտեղ հետեւյալը ավականում նիստերին կարող են մասնակցել այն անձինք, որոնք հրավիրված են կամ Երևանի քաղաքապետի կողմից, կամ համապատասխան խմբակցության կողմից։ Հիմա այդպիսի հայտ այս պայտրությամբ մենք չենք ստացել ներգրասենյակ։ Մենք օրենքում նման բան, օրենքում երկու այդ հատվածները առանձին նշված են, այսինքն եւ նիստը դրմված է եւ բացի դրանից կարող են նաեւ կարող են կանոնակարգում ես հանձնել օրենքին նշված դրույթները։ Ես հիմա ես այն ձեռքի չի շատ լավ օրենքին հիմա եւ ամենակարևորը եկեք ես որ օրենքից այդ հղումը կատարում եմ հետեւյալ նկատառումով, քանի որ դալիչի հնարավորությունները սահմանափակ են, մենք չենք կարող այդ թվով կանգնելու հնարավորություններն են սահմանափակ։ Այս պայդրությամբ հավատարմագրված բոլոր լրագրողները կարող են մտնել եւ մասնակցել ավականի երկու պարզաբանում, հա, առաջինը դուք հիմա ասում եք, որ օրենքով արգելված է մեր մասնակցությունը, պատասխանում եմ հայտարարությունը, շատ լավ, հոդված 29-ը ավականում դրա կարգը կա, դրանք իրար չեն հակասում։ Ավականում նիստը հրապարակային է։ Հետևյալը խմբակցության հրավերք ունեք դուք, որ կարող եք մասնակցել։ Դրանք իրար չեն հակասում։ Երկու բաներ են, որոնք եւ հրապարակային են։ Գործավորեն դրության խախտում է, որ պահանջեցեք կամ ցույց տվեք օրենքը, որով արգելվում է։ Ոչ թե արգելվում է, կարգ է սահմանված։ Հողում հստակ այդ հոդվածի վրա հիմա ես ես կարող եմ հաստատել Հայաստանի Հանրապետ։ Թույլ տվեք ինձ 1 րոպե, ես օրենքը բերեմ, եթե պետք է օրենքով։ Տվեք։ Սա է առաջին ինչն է։ Դե դուք 1 հոդվածն եք, ավականունիցն եք դրել, սրան հետևողը պետք է։ Որը բերեմ։ Այսա, 7-րդ կետը։ 7-րդ մասը ավականունիցներին, քաղաքապետի կամ ավականու խմբակցությունների հրավերով կարող են մասնակցել, ելույթ ունենալ եւ պատասխանել հարցերին նաեւ այլ անձին։ Ես այլ բան ասում եմ։ Չէ, 4-րդը կարդա։ Դե կարդացել եմ։ 4-րդ կետը կարդացեք, ավականունիցը հրաապարակային է, ավականու։ Վերջակես, ավականունիցը հրաապարակային է։ Դուք ձեզ հետ ակրող մասն եք կարդում։ Ի վերջին հաշվով ես ասում եմ, եթե չէ, եթե կար ցանկություն ավականու նիստին մասնակցելու, համապատասխան խմբակցության հրավերքը պաշտոնապես պետք է մտնի գրասենյակ։ Հիմա մենք ենք հայտնում, որ ցանկություն կա նիստին մասնակցելու։ Դու կարող ես այդ հարցը կանոնակարգել։ Քանի որ ավականու նիստի օրակարգում բազմաթիվ հարցեր են ընդգրկված, եւ այդ կապակցությամբ հրավիրված են քաղաքապետանի համապատասխան պաշտոն զբաղեցնող անձին, որոնք հարցի հետ առանցություն ունեն։ Եվ վերջին հաշվով դալիչը հնարավորություն է տալիս նաև այս պայն տեղավորելու հավատարմագրված բոլոր լրատվամիջոցների։ Դուք համբարձության անձամբ եք ներկայացել։ Ոչ, ես քաղաքապետանի աշխատակազմի քարտուղարի տեղակալն եմ, Արթուր Կարապետյան, որը ներկայացել է հանրապետական կուսակցությունից։ Այո, կուսակցությունից, բայց ի՞նչ մտել, որ ձեր կուսակցությունից, ձեր համբարձությունից ինչ որ մեկը մեզ հրավիրի։
Որպես հանրապետական կուսակցություն։ Վերջինաշով դուք կարող եք դիմել։ Մենք դիմում ենք, մենք հիմա դիմում ենք։ Կարող եք դուք ապա։ Հիմա որ դուք դիմում եք, ապա կանոնից դա արդեն իսկ սկսվում։ Ոչինչ, մենք հիմա որ եթե միջոցառում ես իրականացնելու ոչ մի լիազորություն հնարավորություն ես բաղկի չունեմ։ Ես մերժում եմ եղած հնարավորությունները ներկայացնելու դալիչի սահմանափակ հնարավորությունները պայմանավորված։ Վերջին հաշվով եթե տրամադրեք մեծ դահլիճ կարևորացնենք, այդը նախապես մենք ստանանք, վերջին հաշվով մեր աշխատակազմի կառուցվածքային եւ առանձնացված ստորաբաժանումների ղեկավարներին չենք հրավիրի այսօր։ Հիմա այս պահին հնարավոր չի պահանջել վերջին հաշվով ավականունիստը ունի սահմանափակ դահլիճ։